Բարյառավոտ, ողջունում ենք ձեզ Note AM-ում եւ մեկ վարքյան ուղակի ուշադրություն դարձրեք։ Հիշեք այս լոգոն, որովհետեւ երբ որ համակարգչի վրա տեսնում եք այս լոգոն, դա նշանակում է, որ համակարգիչը հասցված է օպտիմալության կատարելությանը։ Անցնենք առաջ, շարունակում ենք տեստավորել ուրեմն Core i5 Evelyn գլուխ գործոցը, կարելի ասել, սա կարելի է գյուտ համարել իր արտադրողականությունով, իրականում սենց հզորություն մենք դեռ երբեք չենք ունեցել այս բյուջեի մեջ։ Հիշեցնեմ, որ սա Core i5 Evelyn GTX 1066 GB-ով լուծումն էր, որը որ մենք վերջերս կարողացանք ստանալ։ Ունիվերսալ լուծումը ստեղծված գրեթե բոլոր տեսակի խնդիրների համար, որը որ արժի ընդամենը 455,000 դրամ։ Так, եւ այսօր տեստավորում ենք Apex-ը, ճիշտ է, Apex։ Ինչ որ անուն ուներ բացի Apex-ից, Apex Apex Legends։ Apex Legends-ը, այո, տեստավորում ենք Apex Legends-ը, որը որ մոտ 10 օր առաջ է մտել համաշխարհային, ու համացանց, կարելի ասել, 10 օր առաջ է մոտավորապես մտել համացանց, տեստավորում ենք ուրեմն 144 հերցանոց, 24 դյումանոց Asus ROG մոնիտորի վրա։ Այ ուշադրություն դարձրեք, խնդրում եմ, ես երբ որ տեսնում եք այ S label-ը, դա նշանակում է դուք արդեն ունեք որակ, անկախ նրանից դա ինչ է, նույնիսկ եթե փոշեկուլի վրա հանկարծակի տեսնեք, չնայած որ Asus-ը չի արտադրում, բայց ամեն դեպքում իմացեք, որ դա նշանակում է որակ, մասնավորապես եթե արտադրված է Եվրոպայի շուկայի համար եւ եթե գնել եք Note AM-ից։ Ես մի քիչ selfie shot բան ասեմ, սենց սա Apex-ն է։ Apex խաղը ասեմ ձեզ, եթե դուք սիրում եք Overwatch, եթե դուք սիրում եք RPG, եթե դուք սիրում եք առհասարակ շութերներ, որոնք որ Battle Royale, հա, սկզբունքը Battle Royale-ա, միանշանակ ասեմ, եթե դուք սիրում եք սա իհարկե, ասենք տեստ է, ոչ թե խաղի տեստ, այլ հենց այս համակարգչի տեստն է իրականում, որը որ բավական լուրջ համակարգիչ է այսօրվա աշխարհում։ Ստեղ ունենք 6 միջուկանի Core i5-8400, որը որ i7-7700-ին մոտավորապես շատ նման պրոցեսոր է, 8 GB RAM, խաղային RAM 2666 MHz, ուրեմն 240 GB SSD, իհարկե համակարգչի սիրտը հենց այս Asus GTX 1060, հենց այս մոդելն է, Phoenix սերիան է, որը որ բավական լուրջ արագություն ունի։ Ուրեմն ինչ ունենք, 240 SSD, 1 TB HDD, 6 GB տեսակարդ, Core i5 processor, Asus մայրական սալիկ, ասեմ ձեզ gaming մայրական սալիկ, սովորական մայրական պլատա չի, սովորական մայրինկա չի դրած, ժողովրդի լեզվով ասած բորտ են ասում, մայրական սալիկին Հայաստանում ասում են բորտ, չգիտեմ խի բորտ չէ, դեյով չէ, տա վերջում տա անպայման բորտ են ասում, չգիտեմ ինչն է խնդիրը։ Ամեն դեպքում, ուրեմն տեսեք, սա Apex-ն է, Apex-ը ունի բավական բարձր գրաֆիկա, ինքը FPS locker դրած, բայց մենք մի կերպ կարացանք անջատեինք այդ տարբերակը, դժվար էին գտնում։ Տեսեք, թիմային խաղը շատ նման է մոտիվներով, նման է Warface-ին, ուղարկի սա մի փոքր ավելի ֆանտաստիկ լուծումներ ունի, դեպի ֆանտաստիկա է գնում ինքը, այսինքն ստեղ կան զենքեր, որոնք որ դեռ բնության մեջ չկան, բայց ամենակարևորը ինքը Battle Royale-ա, ստեղ կարող եք թիմերով էլ խաղալ, ստեղ կարող եք խաղալ նաև նու անհատական, այսինքն ձեր ցանկությամբ այդ ամենին չկարգավորվում։ Եվ ունենք, տեսեք, ամենաբարձր գրաֆիկայով միջինը ունենք 100-ից 130 FPS, ասեմ ձեզ 144 հերցի համար սա բավական լուրջ լուծում է, ու այսօր շարունակելու ենք, տեստավորելու ենք, ձեզ ցույց ենք տալու Devil May Cry-ը, որը որ երեք ցույց տվեցինք, բայց կապի խնդիրի պատճառով մեզ մոտ վիդեոյի որակը այդքան էլ հաջող չէր ստացվել, չէին կարողանում բարձր ռեզոլյուշնով վիդեո տալ, եւ իրականում խնդիրը մեզնից չէ, այլ Facebook-ի սերվերներն են իրականում խնդիրը հանդիսանում։ Так, եւ այսօր տեստավորելու ենք նաեւ Assassin's Creed Odyssey, ցույց ենք տալու թե ինչքան բարձր գրաֆիկա կարող եք ունենալ այս հզոր համակարգչով, որը որ այսօր իրականում հանդիսանում է գլուխ գործոց։ Հավատացեք 455,000-ով սենց հզորության համակարգիչ, որով կարող եք խաղերը, իհարկե, ասենք որ կարող եք խաղեր խաղալ, բայց խաղերը սա ընդհանրապես տեստավորման համար են, որպեսզի դուք պատկերացում կազմեք, թե ինչ հնարավորություններ ունի համակարգիչը, ոչ թե նրա համար, որ դուք խաղ խաղաք, ասենք եթե դուք դիզայներ եք, հանգիստ կարող եք համակարգիչը օգտագործել նաև դիզայներական գրաֆիկական տարբեր լուծումների համար, այնինչ շատ հետաքրքիր լուծումներ է առաջարկում վիդեո մոնտաժի համար, 3D Max-ի համար, Photoshop-ի համար, եթե ցանկություն կունենաք, անպայման նշեք կոմենտներում, կարող ենք դա էլ տեստավորել, ցույց տալ, որոշ ծրագրեր արդեն ինստոլ արված է համակարգչի մեջ, կարող ենք ցույց տալ, ասենք 3D Max-ով ինչ հետաքրքիր ռենդերինգ կարող եք անել, ինչ արագ,
Այստեղ ամեն ինչ կա դրա համար նախատեսված, ասեմ ձեզ համակարգիչը նույնիսկ կարելի է հզորացնել մինչև 32 GB RAM, ասենք i7 processor, շատ կարելի է հզորացնել, SSD-ն կարելի է մեծացնել մինչև 4 հատ Winchester կարելի է ավելացնել եւ այլն, այդ ամեն ինչը նախատեսված է։ Ուշադրություն դարձրեք այս վերևի այս անկյունում, այստեղ FPS-ներն է ցույց տալիս Apex-ի մեջ, ասեմ ձեզ 120 FPS, դա նշանակում է դուք ձեզ կարող եք լրիվ ազատ զգալ ցանկացած տեսակի task լուծելուց, ցանկացած տեսակի խնդիր լուծելուց այս խաղի մեջ, 130 FPS նշանակում է ձեր հակառակորդը ձեզ ավելի շուտ չի տեսնի, քան թե դուք նրան, նշանակում է այստեղ նույնիսկ այս ասենք ֆանտաստիկ զենքերը, որոնք որ ստեղծված են, նույնիսկ դրանց հետ կարելի է բավական լավ արդյունավետություն ունենալ, ասենց ասեմ, այսինքն հանգիստ կարող եք խաղը խաղալ, շատ ավելի մեծ հաճույք ստանալ խաղից, քան օրինակ ասենք ժամանակին Overwatch-ն էր։ Խաղը ասենց է շատ նման է նաև PUBG-ին, իհարկե ավելի շատ նմանացնում ենք, գիտեք ինչ, ոնց որ սա Fortnite լինի, բայց ոչ թե դեռահասների համար, այլ այդ արդեն միջին տարիքի խաղացողների համար։ Ես վստահ եմ, որ այս խաղը ավելի մեծ հետաքրքրություն կունենա 20+ տարիքային սեգմենտում։ Ինչևէ, ուշադրություն դարձրեք, այստեղ 144 հերցի տակ մենք, ես ուղակի պահ եմ այստեղ, տեսնեք, էլի FPS-ները խաղում են 70-ից 130 FPS-ի մեջ։ Առհասարակ սա բավական լուրջ արդյունք է, մեկ վարկյան ուղակի ես ուզում եմ ինչ-որ տեղ մոտենակ, որտեղ քամի կա, որպեսզի մենք կարողանանք ցույց տանք դետալիզացիան, շողքերը, մի հատ ուշադրություն դարձրեք, էլի տեսեք, փոշին շողքերը, այս դետալ մի փոքր եթե գալը S-com, ուղակի ես ուզում եմ ցույց տամ հնարավորինս շատ դետալներ ձեզ։ Այս կոմիտ էս խոտերն եմ ուզում ցույց տամ, ներողություն, ուղղակի տեսեք ոնց է աշխատում, էլի էս ամեն ինչը, քամու աշխատանքը։ Ուշադրություն դարձրեք, տեսեք գրաֆիկան, ինչքան բնական է, էլի, եւ էս ամեն ինչը, ասեմ ձեզ, էս ամեն ինչը առանց 20-րդ սերիայի, ասա դեռ GTX 1060-ն է։ Հասկացողները խաղերից մի անգամից կպատկերացնեն ինչի մասին եմ խոսում, տեսեք, այստեղ կարելի է ընկերներով էլ հավաքվել, խաղը խաղալ, և այն ոնց որ ասած, ու ժամանցի ամենահետաքրքիր ձևերից մեկն է, եթե կարելի է համարել գեյմինգը ժամանցի ձև, քանի որ ինձ թվում է գեյմինգը ժամանցից արդեն վերածվել է մշտական հոբիի, բավական միլիոնավոր մարդկանց համար ամբողջ աշխարհում, վստահ եմ, որ Հայաստանում կան տասնյակ հազարավոր մշտական գեյմինգով զբաղվող մարդիկ, ու ինչ ասեմ, վերջին 9 տարիների ընթացքում 15,000 հոգուց ավել Note AM-ից ամենակ գեյմինգի պրոդուկտներ տարել, ասենց ասեմ, այդ հաստատ 15,000 հոգին Հայաստանի համար արդեն բավական լուրջ թիվ է, էլի, հանդիսանում որ մենք կարողանանք ներկայացնել գեյմինգը եւ առասարակ գեյմինգը ընդունենք որպես հոբի եւ ժամանցի ավելի լավ ճանապարհ, քան ավանդական խորոված քյաբաբ, պիվա, չէ, բլոդ, հա, կարտեր, կռիվ, ծեծ, ջարդ, ինչ ասեմ, այդ ամեն ինչը փոխակերպվում է, աշխարհը տեղում չի մնում, ժողովուրդ ջան, ես վստահ եմ, որ մի քանի տարի հետո, երբ VR տեխնոլոգիաները, ու այսինքն մի քանի տարի հետո չէ, հիմա արդեն դրա նախադրյալները կան, VR տեխնոլոգիաները այնքան են զարգացել, մասնավորապես RTX-ի միջոցով, RTX տեխնոլոգիաների միջոցով, RTX տեսակարտերի եւ RTX-ը աշխատացնող համակարգերի միջոցով այնքան են զարգացել, որ խաղերը կարելի է խաղալ VR տիրույթում, դա բավական մաչելի է, թանկ հաճույք չի, այսինքն ասենց ասեմ, gaming ակումբ գնալը ինքը առհասարակ դարձել է բավական մաչելի բան, այլ առաջվանը չի, որ ժամի համար 1000-ից 2000 դրամ գումար էինք մուծում, ընկերներով կարելի է հավաքվել, գնալ երեկոն անցկացնել շատ ավելի հետաքրքիր, քան քաղաքում ինչ որ մի այլ տեղ, ասենց ասեմ։ Մանավանդ gaming ակումբները ամեն ամիս, ամեն 2-3 ամիսը 1-1 նորը բացվում է, եւ չեմ խոսում ասենք ֆուտբոլ խաղացող ակումբների մասին, կամ այն ակումբների, որտեղ մենակ ֆուտբոլ կարելի է խաղալ, կամ PES։ Ահա, իմիջիայլս ասեմ, որ շուտով տեստավորելու ենք համակարգչի վրա նաեւ ֆուտբոլը joystick-ներով, որպեսզի շատերի եկեք ասենք, ասեմ, լոզունգները եւ սլոգանները, թե PlayStation-ը ինքը համակարգչից ավելի պրոդուկտիվ է, միանգամից իրանց հետ կապված էլ բավական հետաքրքիր ինֆորմացիա կլինի, բացասական սյուրպրիզ է սպասում, ասեմ ձեզ, PlayStation-ի սիրահարներին, ցավոք, իհարկե պետք է ասեմ, որ ցավոք, որովհետեւ PlayStation-ը ինքը մի ամբողջ էպոխա էր։ Տեսեք, ամեն դեպքում խաղի մեջ այսքան տեստ արեցինք, դեռ 75-80 FPS-ից պակաս չենք ունեցել, կարելի ասել խաղը միանշանակ շատ հանգիստ է խաղում, համակարգիչը ընդամենը 455,000 արժեցող Core i5 պրոցեսորով համակարգիչը եւ
Так, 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 մեր գնորդներից է գրում, որ ես այս կոմպից առել եմ, շատ գոհ եմ, Արեք Ժողովրդյան արդարա լոտոների նման։ Так, Սեթն Ղազարյան ասում, Սեթ ջան, շատ շնորհակալ ենք օբյեկտիվության համար։ Շատ շնորհակալ ենք, իրականում դուք վստահ եղեք, որ հաստատ ճիշտ ընտրություն եք արել եւ համակարգչի եւ կոնֆիգուրացիայի մեջ։ Так, անցնենք առաջ, եկեք տեստավորենք Assassin's Creed Odyssey-ը, որը որ այսօրվա տեխնոլոգիաների աշխարհի ամենածանր գրաֆիկաներից մեկը ունեցող խաղերից է, ասեմ ձեզ, որ մենք հիշեցնեմ ուղղակի, որ Assassin's Creed Odyssey-ով մենք կարողացանք նույնիսկ i9 պրոցեսոր ունեցող եւ RTX 2080 Ti տեսակարդ ունեցող համակարգչին նեղել, սենց ասեմ ձեզ, նեղել ու ցույց տալ, որ նույնիսկ 4K դեպքում իհարկե, ասեմ ձեզ, Full HD-ի պարագայում այնտեղ ֆանտաստիկ որակի գրաֆիկա ենք ստանում, բայց 4K-ի պարագայում կարողացանք նույնիսկ այդ 1.400.000 դոլի 1.500.000 արժեցող համակարգչի համար նենց նագրուսկա ստեղծել, որովհետև որի տակից ինքը չէր կարողանում դուրս գալ 15-ից 20 FPS-ով էր խաղում, սենց ասեմ, սկսում էր կտրտել ուղակի, որովհետև խաղը բավական լուրջ գրաֆիկա ունի, ուշադրություն դարձրեք, Assassin's Creed Odyssey-ս է այն խաղերից է Assassin-ը առասարակ, որը որ խաղում են բոլոր տարիքային սեգմենտները, խաղում են 15 տարեկանները, 25-35, այստեղ NPC գրաֆիկա ունենք, որը որ կարելի ասել անվերջ զարգացնելու տեղ ունի եւ համակարգչի համար հանդիսանում է բավական լուրջ փորձություն, քանի որ եթե ձեր համակարգիչը, օրինակ սա, ուշադրություն դարձրեք, եթե ձեր համակարգիչը կարողանում է խաղալ բարձր գրաֆիկայով կամ ամենաբարձր գրաֆիկայով Assassin's Creed Odyssey, դա նշանակում է դուք ունեք ոչ թե հզոր համակարգիչ, այլ ունեք ճիշտ գերազանց կոնֆիգուրացված համակարգիչ։ Իմիջիայլս հիմա կտեսնենք AMD լոգոն եւ ասեմ ձեզ, մենք դա ձեզ ցույց կտանք իհարկե, առանձին հնարավորության դեպքում ցույց կտանք, բայց AMD-ի համար նախատեսված, նո AMD-ի տակ օպտիմիզացված խաղը փորձը ցույց տվեց, որ ավելի լավ են խաղում Nvidia-ի GTX 1060 եւ ավելի բարձր տեսակարդով խաղերը։ Так, մեզ հարցնում են հնարավորություն ունենք արդյոք Warframe խաղը տեստավորելու։ Warframe-ը մենք տեստավորել ենք երբեց է, չէ, ինչ խաղ է, ինքը կհիշես։ Բավականին հին խաղ է, ասենց ասեմ, բավականին թույլ գրաֆիկա, իհարկե հնարավորություն ունենք։ Լևոնն է հարցում։ Լևոն ջան, Լևոն ջան, Warframe-ը տեստավորելը, եթե իմաստավորված լինի, կարող ենք անել, ուղղակի Warframe-ի գրաֆիկան մեր մասնագետներից Ռենալն ասում է, որ շատ բարդ գրաֆիկա այնտեղ չկա, ուղղակի ասենք այս խաղերը կարող է միգուցե Warframe-ը Crysis 3-ը, ճիշտ է, Crysis 3-ը խորացված գրաֆիկա ունի ու նույն դվիժակի վրա է, բայց Crysis 3-ն էլ է հին եւ Assassin's Creed Odyssey-ից հինա։ Так, ուրեմն խաղը սկսվեց, եկեք մի անգամից ես ուրեմն բոլորի ուշադրությունը սևեռում եմ գրաֆիկային, խնդրում եմ ուշադրությունը սևեռել գրաֆիկային, ես մոտեցնեմ մոնիտորին, որ դուք տեսնեք այդտեղ ինչ գրաֆիկա է, սա ավելի քան իրատեսական գրաֆիկա է, այստեղ եթե VR լիներ, ուղակի եկեք մի հատ չարագացնենք նավը, էլի ուղակի, որպեսզի կարողանան գրաֆիկայից մաքսիմալ հաճույք ստանանք, ասենց ասեմ, մինչև մենք անցնենք այն պահին, երբ որ մեզ մոտ ասենք ինչ որ։ Так, ուշադրություն դարձրեք, մարդկանց շարժումները, գրաֆիկան ուշադրություն դարձրեք եւ FPS-ներին ուշադրություն դարձրեք, 40 FPS, 46 FPS, այստեղ ինչ դետալիզացիա ունեն, մաքսիմալ դետալիզացիա դրված 100 render resolution-ը 100 եւ մաքսիմալը 200, ճիշտ է։ Ուրեմն, հարգելի դիտողներ, հիմա ձեզ ասեմ, ստեղ մենք մի հատ եթե կարելիա ցույց տանք, էլի ուղակի գրաֆիկան ձեզ ցույց տանք, տեսեք, մեզ մոտ գրաֆիկայում տեղադրված է հետեւյալ հնարավորությունները. ultra high, ամեն ինչը ինչ որ մաքսիմալ, բացառությամբ render resolution-ից։ Հա, Լևոնն ասում է, որ այդ խաղը թարմացվել են, դիժոկը փոխել են եւ դրա համար հարցրեցինք։ Լևոն ջան, մենք անպայման կփորձենք քո խաթը, անպայման կփորձենք, անպայման, ուղղակի մեզ մի փոքր ժամանակ տվեք, մենք անպայման կուսումնասիրենք խաղը, կօպտիմիզացնենք լուծումները եւ անպայման կփորձենք այդ խաղը տեստավորել։ Մենք սպասեք գալիք եթերներում, անպայման կփորձենք տեստավորել։ Ասեմ ձեզ բոլորին, որ շուտով սպասվում է մի համակարգչի տեստավորում, որն արժանալու է մոտավորապես 4 միլիոն դրամ,
Ես ձեզ ասեմ i9-9900X եւ 2 հատ RTX 2080 Ti, մենք սպասում ենք Asus-ից հենց Strix վերսիաները ժամանեն, ուղակի սպասում ենք ժամանեն, արդեն պատվիրված է, արդեն դուրս է եկել այդ գործարանից, ճանապարհվել են դեպի Հայաստան, գալիս են։ Սպասեք, մարտի մեջ անպայման պետքա լինի, դա լինելու է Հայաստանի Հանրապետության պատմության ընթացքում երևի ամենահզոր համակարգիչը, որ երբևիրե live, երբևիցե live տեստավորման մենք ցույց ենք տվել։ Так, ուրեմն եւ Ռաֆոն հարցնում է, так, տեսեք, գնացինք render resolution-ը, տեսեք, գրաֆիկայի մեջ մեր մոտ դրված է 100%, ասեմ ձեզ ինչու, որովհետեւ 200%-ի պարագայում մենք ունենք արդեն 2070-ի կարիք։ Այստեղ ուղակի 200% կետայնությունը մեզ Full HD-ի վրա շատ բան չի տալու, բացառությամբ նրանից, որ տեսակարդի եւ համակարգչի վրա առասարակ նենց նագրուսկա առաջանալու, որ ուղղակի կարող է չկարողանանք լուծել, կամ այսինքն համակարգչի կարող է չկարողանա։ Հիմա մենք կամաց-կամաց ամեն դեպքում դա ցույց կտանք։ Տեսեք, այստեղ մեզ 3 GB RAM-ա պետք, փաստորեն վիդեո RAM-ից, որպեսզի կարողանանք աշխատացնենք։ Գրաֆիկան դրված է ամենաբարձրը, սկսում ենք խաղը ցույց տալ, տեստավորել։ Ես անցնեմ ուղղակի հարցերի վրա, Ռաֆոն հարցնում է, ինչ գինն է։ Ռաֆո ջան, գինը 455000 արժի, ես նորից ցույց տամ այս համակարգիչը, դուք երևի նոր միացաք մեզ։ Ստեղ ունենք, ուրեմն կրկնեմ, Core i5 8-րդ սերնդի 6 միջուկանի պրոցեսոր, 9 MB cache, 8 GB RAM, 6 GB-անոց GTX 1060 Asus տեսակարդ, այսինքն նույն ինքը վիդեո կարդ, եւ ունենք 240 GB SSD, ինֆորմացիան այնքան շատ է, չեմ կարող հիշեմ արդեն, 1 TB HDD, գինը 455000 դրամ, իրան համապատասխան նշեմ ձեզ, այո, իմիջալյուս gaming case ունենք, ես ամեն ինչը հաշվարկված է հենց այս case-ով, կան կարմիր լուսավորությամբ տարբերակը, կապույտ լուսավորությամբ, կանաչ լուսավորությամբ, անկախ նրանից ինչ եք դուք ուզում, էլի, այսինքն կախված նրանից ինչ եք ուզում, դուք կընտրեք, կարող եք նույնիսկ երրագույն տարբերակը ընտրել, դա ձեր հայացողությամբ է։ Так, ուրեմն գնացինք առաջ, մոտեցնեմ ուղակի մոնիտորին, նախ նայում ենք 40 FPS-ն ապահովված է, ասեմ ձեզ, եթե մենք render resolution-ը ստեղ գրաֆիկան դրված է առավելագույնը, եթե render resolution-ը իջացնեմ 50 dpi, մեզ մոտ կլինի գրաֆիկան արդեն 70, 80, 90 FPS, միգուցե նաև ավել։ Render resolution-ը դա նոր տեխնոլոգիական նորարարությունն է, որը որ խաղերի մեջ կա, ինչը ինքը նշանակում մի կետի վրա առավելագույն, ցենց ասեմ, կետերի պիքսելների քանակի ռենդերինգը, որը որ on-line-ն է արվում, որը որ ոչ թե կախված է տեսակարդի, մենակ RAM-ի հետ, այլ առհասարակ կախված է համակարգչի հզորությունից։ Տեսեք, եթե համակարգիչը լավ հզոր է մեզ մոտ, մեկ վարկյան, եթե համակարգիչը լավ հզոր է մեզ մոտ, մենք ունենք մինչև 200 DPI-ի հնարավորություն, որը որ ստեղ արդեն պետքա հիմնականում RTX-ն ու պետքա չէ, ձգումա RTX 2070 տեսակարդով համակարգերը, իհարկե մնացած ամեն ինչը պետքա լինի նույն ձև բավական լավ որակի։ Так, մեզ կրկին հարցում են 3D դիզայնի համար համակարգիչը լավ կաշխատի, Լևոն ջան, 3D Max-ի համար, Photoshop-ի համար, AutoCAD, ArchiCAD, նույնիսկ After Effect-ը եւ անիմացիաներ, դուք բավական հետաքրքիր որակ եք ունենալու այս համակարգչի մեջ, բավական հետաքրքիր արագություն եք ունենալու, քանի որ համակարգիչը այնքան ունիվերսալ է հավաքած, իրան գնում են բոլորը, ասենց ասեմ, իրան ուզում են ունենալ եւ բոլոր, ասելով ի նկատի ունեմ, բոլոր տեսակի մասնագետները, խաղացողները, դիզայներները, այն մարդիկ, ովքեր ուղակի հզոր համակարգիչ են ուզում ունենան եւ 450000-ից ավել կամ 455000-ից ավել չեն ուզում գումարը ասեն, այս հզորության համակարգիչների համար մեզ մոտ 1 տարի եղել է 490-ից 540000 դրամ գնային սեգմենտ, կախված կոնֆիգուրացիաներից եւ ասենք մոդելների հավելումներից։ Մենք երբեք 455000-ով չենք ունեցել նման հզորության համակարգիչ, որտեղ կարելի Assassin's Creed Odyssey-ի խաղալ ամենաբարձր գրաֆիկայով եւ 100 DPI render resolution-ով, ասենց ասեմ, դուք ուշադրություն դարձրեք ոնց է, ինքը պրոստը ես մոտեցնեմ, ուշադրություն դարձրեք կետայնությանը, լուսավորությանը, այստեղ նայեք ծովին, ուշադրություն դարձրեք, ծովը ամենադժվար, ծովի ալիքները ամենադժվար ստացվող գրաֆիկայից մեկն է համարվում առհասարակ գրեթե բոլոր խաղային սեգմենտներում։ Իսկ մենք այստեղ ունենք նվազագույնը 40 FPS պլյուս եւ ունենք, ասեմ ձեզ, առանց կտրտելու խաղ, ունենք բավական բարձր որակի գույներ, գույները ֆանտաստիկ է, ուղղակի մասնավորապես եթե դուք IPS մոնիտոր եք օգտագործում
Եվ այլն, սենց ասեմ, համակարգչը անվերջ կարելի է գովալ, ուղղակի դա այդքան օբյեկտիվ չի լինի մեր կողմից, քանի որ ճիշտը օբյեկտիվ կոնսուլտացիան եւ ռևյունա ոչ թե ուղղակի գովալը։ Ուշադրություն դարձրեք գրաֆիկան, ուղղակի գրաֆիկան ինքը իրան, այստեղ սենց ասեմ, եւ գիննա իրան արդարացնում, եւ գրաֆիկանա իրան արդարացնում, եւ այն drive-ը, որ ստանում ես այս համակարգչից օգտվելուց, իմ ջալս մեկ մեջ բերում, ուշադրություն դարձրեք այս խաղային ստեղնաշարին, սա օկլիկ բրենդից է եւ ասեմ ձեզ արժի ընդամենը 5900 դրամ։ Սա բավական հետաքրքիր նորարարություն էր, որ մեզ հասանելի դարձավ։ Սա լուսավորվող ստեղնաշար է, խաղային ստեղնաշար, ուշադրություն դարձրեք, բավական լավն է, այնտեղ ռետինե ծածկ ունի, հեշտ չի մաշվում, բավական հուսալի եւ ընդամենը 5900 դրամ, ասեմ ձեզ։ Վերադառնանք խաղին։ Տեսեք գրաֆիկան, ուշադրություն դարձրեք, ուղղակի այ հենց այս մասը։ Ուղղակի սպանում է լանդշաֆտը, ալիքները։ Ամեն ինչ արված է նրա համար, որպեսզի մարդը ուղղակի կարողանա վայելի համակարգը եւ չկտրվի, աչքը չի կարողանում կտրել։ Տեսեք, ուշադրություն դարձրեք եւ եկեք անցնենք մի ուրիշ խաղի տեստավորման, որը որ երեք ցավոք կապի խնդիրների պատճառով չէր ստացվում, սլեշերների սիրահարներին հրավիրում ենք էկրաններին, ասենց ասեմ, մոնիտորին, սմարթֆոններին, եթե ունեք ժամանակ, ուշադրություն դարձրեք մեզ մոտ Devil May Cry 5 խաղն է, որը որ հանդիսանում է War խաղի նմանակը։ God of War-ի պես։ God of War խաղացողները, այո, God of War խաղացողները, սա սլեշերա, որտեղ անալոգնա PC-ի վրա կարելի է անընդհատ ուղակի ջարդ ու փշուր անել, ծեծել, սպանել, կտրել, փշրել, չգիտեմ, եթե դուք սիրում եք այդ ակտիվ դինամիկ խաղը, այսինքն դինամիկ խաղեր, որտեղ դուք անընդհատ ինչ-որ, նու, ֆանտաստիկ հերոսների հետ եք կռիվանում, տարբեր տեսակի, ասենք, գործողություններ, որոնք որ լավ դինամիկ դրայվ են առաջացնում խաղի մեջ եւ ձեզ անընդհատ sense բարձր տոնուսի վրա են պահում։ Խաղը անվերջ, խաղը ասեմ ձեզ 3 օր առաջ է ռելիզ արվել, 3 օրից 4 օր առաջ է արվել եւ Capcom-ի կողմից, եթե ծանոթ եք Capcom-ին, առասարակ ասեմ, Capcom-ը ճապոնական խաղարտադրող գիգանտներից մեկն է, որը որ 20 տարուց ավել պատմություն ունի եւ փորձ եւ միշտ էսպիսի հետաքրքիր խաղեր են սարքում, սա իհարկե ճապոնական ավելի շատ արտադրողների կողմից ստեղծող խաղերի ոնց որ ուշադրություն դարձրեք գրաֆիկան, միանշանակ այստեղից արդեն սկսած խաղը դառնում է ավելի հետաքրքիր եւ համակարգչի աշխատանքը նույնպես իրեն կակ բարթարացնում, ասենց ասեմ։ Եվ լուսային էֆեկտները շատ բնական։ Դե սա ռենդարած է, այստեղ կարա սա ռենդարած լինի, ասենք ոչ թե օնլայնը արվում։ Տեսեք Devil May Cry թարգմանաբար նշանակում է, ես ենթադրում եմ, որ նշանակում է կարող ենք սատանային էլ լացացնել։ Խոսակցականից թարգմանաբար գրաֆիկան միանգամից ցույց տանք, որ մեզ մոտ դրվում է ամենաբարձր գրաֆիկան, ունենք 144 հերցանոց մոնիտոր, 1 միլիսեկունդ full HD, ասեմ ձեզ 1920-ը 1080-ի տակ։ Եվ մեզ մոտ գրաֆիկան դրված է մաքսիմումով, տակ, մենք մինչև խաղը մեզ մոտ on-line կմիանա, խաղը մինչև on-line կմիացա։ Գրաֆիկան ու մեզ ցույց տալիս։ Գրաֆիկան, տեսեք, դրված է եւ render resolution-ը մեր մոտ դրված է մինչև 100 DPI, այո, այստեղ մաքսիմումը 200-ն է, կրկին նույն խնդիրը մենք ունենք, այսինքն 200 DPI-ի պարագայում արդեն RTX-ա պետք, ստեղ համակարգը գնում է DPI, այսինքն խաղը մշակված է RTX ray tracing տեխնոլոգիաների համար։ Ես մեկ ներերություն եմ խնդրում, պետքա մեր մասնագետներից մեկին խնդրենք, որ հիմա մոտենա ուղակի, մինչև խաղը load կլինի ուղակի։ Так, մեզ պետք է մի քանի վայրկյան մինչև load կլինի խաղը, ներերություն։ Հիշեցնեմ համակարգչի պարամետրերը, Core i5 8400, 8 GB RAM, 6 GB տեսակարդ, 240 SSD, այո, 6 GB GTX 1060 ունի, իջալց ասեմ, բավական հզոր տեսակարդ է մեր մոտ, եւ հերթի տակ GeForce RTX-երն են, ասեմ ձեզ, որ շուտով նաեւ տեստավորելու ենք RTX-ով նոր լուծումները, նույնպես կան որոշակի լուծումներ, որոնք որ հասանելի են։ Խաղը մի փոքր, քանի որ մեծ է առհասարակ, ինքը բավական երկար է լոդանում։ Եվ ասեմ ձեզ, շատ ծանր գրաֆիկա, այս խաղը շատ հաճելի կլինի նաև խաղալ RTX 2080 Ti-ով 4K-ի վրա, որովհետև ինքը բավական հետաքրքիր գունային խաղ ունի, ասենց ասեմ, լուսավորությունը բավական հետաքրքիր է, եւ
RTX-ը առհասարակ իր RTX-ի տեխնոլոգիան GTX 1060-ի հետ կապված մի փոքր երևի համեմատած մի փոքր ավելի լավ կլինի, բայց սա իհարկե ոչ թե RTX-ի գովազդն է, այլ ուղղակի մենք սրանով ուզում ենք ցույց տանք, թե ինչքան օպտիմալ կարող է լինել համակարգիչը առհասարակ։ Так, Ռաֆոն հարցում է Warface տեստավորել ենք։ Ռաֆո ջան, նախորդ վիդեոներում արդեն տեստավորել ենք այս համակարգչի 3-րդ live stream-ն, ասենց ասեմ, քանի որ տեստավորման նյութը շատ է, կարող եք մեր հենց Facebook-ի էջում կամ մեր կայքում մտնել վիդեոների բաժին, այնտեղ search արեք Evelyn կամ եւ կտեսնեք առաջին երկրորդ վիդեոյում Warface-ի մեջ մի սառուպքան ենք տեստարել, որտեղ եթե ճիշտ եմ հիշում 80 FPS plus էր մեզ մոտ ամենաբարձր գրաֆիկայի պարագայում։ Տեսեք, սա slasher-ը, ժողովուրդ, այստեղ ուղակի ծեծ ու ջարդ, անընդհատ դինամիկա, պետքա, ասեմ ձեզ, այս խաղը ավելի հարմար կլինի խաղալ նրանց, ովքեր սիրում են joystick-ով խաղալ համակարգչի հետ, որովհետև այստեղ դուք միևնույն ժամանակ, ասենք, խաղի մեջ կարող է պետք լինի մի քանի տեսակի հերոսների կառավարեք, այսինքն ոչ թե մի հոգով եք խաղում, ի նկատի ունեմ ոչ թե մի հոգով եք կառավարում, այլ ասենք այդտեղ սցենաներ կան, որտեղ գլխավոր հերոսը կառավարում է, ասենք, իր կենթան, իրեն ենթարկող կենթանիներին, այնտեղ միստիկ կենթանիներ կան, ոչ իրական պերսոնաժներ կան, ֆանտաստիկ, որոնց նույնպես պետք լինի դրա համար միգուցե ձեզ ավելի հետաքրքիր։ Так, մեզ Արամ Ռամազյանը հարցնում է processor Dolby-ը սոտկու արդյոք, չէ, պրոցեսորը, так, մատ ուշադրություն դարձնենք, եկեք նայեք, ստեղ պրոցեսորը միջինը աշխատում է 50-ից 70%-ի մեջ, էսա ուշադրություն դարձրեք, ուշադրություն դարձրեք, էսա, տեսեք, ստեղ Արամին ասա վերաբերվում, եւ հենց այդպես էլ պետքա լինի, եւ ինչ ճիշտ ասած չհասկացա, ասենք ձեր կոմենթի իմաստը չհասկացա, եթե կարելի մի փոքր պարզաբանում գրեք, էլի ժամանակակից աշխարհում գեյմինգ համակարգիչների մեջ պրոցեսորը տանում է երկրորդական դեր, առհասարակ այստեղ հիմնական տեխնիկական ծառաբեռնվածությունը իր վրա վերցնում է տեսակարդը, մայրական սալիկը, RAM-ը, SSD-ն։ Այստեղ եթե A38100 պրոցեսորը ունենանք, նույն ձև է խաղալու։ Ուղղակի չհասկացա ձեր կոմենթի իմաստը, եթե կարելի է գրեք մի բան ավել, ուղղակի հասկանանք ինչա նշանակում, ինչ էիք ուզում ասել, այսինքն սենց ասեմ։ Դա գնացինք առաջ, տեսեք, slasher-ը շարունակում ենք, սա իհարկե ոնց որ ասում են, նա լյուբիցելը, այս բոլորը չեն, որ slasher-ներ են սիրում խաղալ, երկրորդը էս խաղը բավական թանկ գին ունի, եթե չեմ սխալվում $60 կարգի էր իր գինը, եւ պետք է նշել անպայման, որ այն արժի այդքան, քանի որ այստեղ գրաֆիկան Assassin's Creed Odyssey-ի նման բավական բարդ գրաֆիկա է, եւ անվերջ կարելի է զարգացնել, DPI-ները փոխել, այն ոչ մի անվերջ սպասում ենք, երբ ենք մենք VR-ով ունենալու հնարավորություն այս կարգի գրաֆիկայի, ուշադրություն դարձրեք FPS-ներին, 100 FPS plus եւ ավելի բարձր հնարավորությունները բավական հետաքրքիր են համակարգչի, եւ այն արժին ընդամենը 455,000, ասեմ ձեզ, այս համակարգչի վրա ոչ մի բան խնայողության ռեժիմով հավաքված չի, ամեն ինչ դրված է մի փոքր ավելի մեծ, ասենց ասեմ, զապասով, քան պետք է իրականում, դրա համար էլ երևի համակարգչի ռեսուրսը թույլ է տալիս մեզ այսօրվա ամենածանր խաղերից խաղալ եւ ունենալ այս կարգի գրաֆիկա։ Դե ինչ, ուրեմն սրանով այսօր սահմանափակվենք, ասենց ասեմ, մենք չհասցրեցինք ամեն ինչ տեստ անել, բայց եթե ձեզ մոտ կրկին հարցեր են առաջանում կամ կցանկանայիք ինչ-որ բան տեստ անեին, գրեք մեզ կոմենտներում անպայման, եթե լայվում չեք գրում, հետո եք նայում, ասենք, վիդեոն կապ չունի, միևնույն է, կոմենտներում գրեք, մեր մասնագետները հետևում են անպայման, պատասխանում են հարցերին, եւ հիշեցնեմ, ուղղակի սա հատուկ ակցիան է, որը շարունակվում է մինչև ապրիլի 7-ը, ուրեմն Core i5-8400 պրոցեսոր, 8 GB RAM, AXO սկզբունքով հավաքված համակարգիչ, որտեղ օպտիմալության է հասցված ամեն ինչ, կարելի ասել կատարյալ կոնֆիգուրացիա ենք ստացել, բյուջեի մեջ 6 GB տեսակարդ, ունենք 240 GB SSD, ունենք իրար հետ իդեալական աշխատող RAM եւ SSD, ասեմ ձեզ, երկուսն էլ dual channel են աշխատում,
Ներեգություն, SSD-ն նույնիսկ 4 channel-ով աշխատում, ուրեմն 1 TB HDD, խաղային case եւ իհարկե բարձր գրաֆիկա ձեր ցանկացած տեսակի խնդրի համար, որը որ կուզենաք համակարգիչը լուծի։ Համակարգիչը ունի բավական բարձր որակի բարձր հզոր ասվելու հնարավորություններ նույնպես։ Այսինքն այստեղ կարելի է անհրաժեշտության դեպքում պրոցեսորը մինչև i7-8700K տեղադրել, RAM-ը մինչև 32 GB ապելացնել, Winchester-ներն ավելացնել, տեսակարտը փոխել, բոլոր կոնֆիգուրացիայի փոփոխությունները հնարավոր են ըստ մեր մասնագետների խորհրդատվության, ասենց ասեմ, քանի որ ձեր ցանկությամբ էլ իհարկե, բայց լավ կլինի մեր մասնագետների խորհուրդը լսեք, որովհետև մենք մեր փորձը մի փոքր ավելի շատ է, քան սովորական, ասենք, սովորական գնորդի փորձը, դրա համար լավ կլինի մեր մասնագետները ճիշտ խորհուրդներից օգտվեք, ուղղակի քանի որ եւ գումարը խնայեք այդպես եւ ճիշտ հզորություն կստանաք։ Եվ հիշեցնեմ, համակարգիչը ունի իդեալական երաշխիքային պայմաններ, այո, էքստրիմ երաշխիքային պայմաններ, այսինքն նույնիսկ հոսանքի տատանումներից առաջացող խնդիրները մերս մոտ դիտարկվում են երաշխիքային եւ 2 տարի շարունակ դուք ունեք երաշխիք բոլոր, տոտալ բոլոր մասերի համար։ Դա ուղղակի հիշեցնեմ, դա վերաբերվում է բոլոր համակարգիչներին, որոնք որ գնվում են Note AM-ից, խոսքը սեղանի համակարգիչների մասին է, ոչ թե նոթբուքերի։ Եվ եթե մենք ինչ-որ այլ պայման չենք պայմանավորվել գնորդի հետ, իհարկե, միգուցե ասենք որոշ գնորդներ կան, որոնք որ 3 տարի երաշխիքով են գնում, եւ այլ պայմաններ նույնպես հնարավոր է մեզ մոտ ստանալ։ Ես շնորհակալ եմ բոլորին, որ մեզ հետ էիք։ Ես խնդրում եմ բոլորին share անեն վիդեոները, քանի որ սրանով դուք կօգնեք նաեւ վիդեոներին տարածում ստանալ եւ մարդկանց հնարավորինս ավելի շատ օբյեկտիվ ինֆորմացիա տեսնել ժամանակակից տեխնիկայի մասին։ Շատ շնորհակալ եմ, սպասեք մեր գալիք վիդեոներին, տեսնում ձեզ։